մտել։ Դե գնա Աթինեյան ջան, այս մեր պադիեզդը դառել է Նորոյի խաղալու տեղը։ Հələ հենց հիմա դիր էդի տեղը, Նորո։ Շուշուտ։ Դիր տեղը, զգուշ։ Դե հելար։ Հելար, որ ես էս աստեղ ծաղիկներ, երեխեք ջան։ Մի հատ տելևիզիոյից ցածրացրա։ Հիմա մի քիչ ծաղիկներս դրեմ, զրտենք, մաքրենք։ Նորին մի հատ բոլսակը բերես տղես։ Հա։ Մի հատ վերդե բեր, որ էս սեկոները, սեկո պլանտաները դնեմ մեջը։ Պրծի տղես։ Մեծ, մորեծ։ Բեր։ Ասեցի թե անգե, կարան իմանամ։ Լարի մի հատ բոլսան բաց տղես։ Ինչ ես ասում։ Էսի պետք է դնենք ջրի մեջ։ Չէ, հեսա ունի ստե։ Հələ բան արա, ջան։ Թող։ Մեզի պետք է մեր լապատկը։ Էսի։ Տղես։ Եկամ։ Կարաս մի քիչ ջուր բերես, կյանք։ Հա։ Սիրունացնենք, երեխեք ջան, մեր պադիեզդը, որ հեսա զատիկ ա գալի, մարդիկ կգնան կգան, որ հարկը սիրուն լինի, էլի։ Ծաղիկները արդեն պետք է այս տարի փոխենք, որովհետև անցած տարվա ծաղիկները արդեն հեսի շատը չորացել է։ Դրա համար Հրծի կյանք։ Դե գնա։ Զգույշ նապաստակին, գնա դե։ Էսի պատրուս ա եղել։ Էս երկուսից կպել ա իրար։ Այ։ Ահա։ Միշտ նորը։ Հա։ Հա, ո՞վ ա կլուգնիկը տղես։ Հա։ Բա որ ասի առավոտը դնեմ տանես դպրոց, խի՞ չտանար։ Կարամ իմանամ, տղա ջան։ Չգիտեմ։ Հա։ Չէ։ Սա վերցնում ենք, սա վերցնում ենք։ Վերջ, երեխեք ջան։ Ստեղ պրծան, ստեղ պրծան, ստեղ ես եմ ու մնացել է թազը ծաղիկները։ Վերջ։ Հիմա ես մի հատ էսպես ցույց տամ։ Էս ես եմ։ Երեխեք ջան։ Ստեղ էս ծաղիկս հա։ Նայեք, ստեղ դատարկ ա, պտի ծաղիկ դրվի։ Ստեղ նոր դրեցի։ Այս ծաղիկներիս համար ուշքս քնում ա։ Նայեք ինչ սիրուն ա երեխեք բարձրանում։ Այնտեղ էլ ծաղիկ կա, բայց դե էլի նկար ա էլի։ Աստված օրհնի։ Հենց որ երեխեք ջան, բոլոր տեղերը մենք ունենք։ Ստեղ էս նորվա ծաղիկս մշակեցի, ստեղ պիտի էս ծաղիկին դե էստեղ ինքը դրել եմ, որ ձմեռը ցուրտը չտաներ, բայց ինքը պիտի հանեմ իրան բալկոն, որովհետև ինքը արևային ծաղիկ ա։ Ինքը շատ մեծանում ա իր գլուխը ու սիրենովի գույն ա ստանում։ Ձմեռը բերում ենք ստեղ պադիեզդ, ամառը հանում ենք բալկոն, որ արևը խփի, որ սիրենովի գույն ունենա։ Ստեղ էս նապաստակս արդեն սպասում ա զատիկին։ Էս ա։ Սա ինչ սիրուն ա։ Ստեղ երկու հատ ծաղիկ ա պակասում, որ պիտի դրնեմ։ Ստեղ էս ծաղիկս ա, որ այսենց բարձրանում ա, այսենց իջնում ա այս կողմի վրա։ Ստեղ էլ իմ նապաստակն ա, ձվերը ներկածս։ Նենց որ պատրաստվում ենք արդեն զատիկին, երեխեք ջան։ Պադիեզդիս գործերն ավարտեցի, մնացել է այս փեղկերը մի հատ սրբեմ ու վերջ։ Ու այսօր արդեն երևի թե կսկսեմ տունը զարդարել։ Ասի ցույց տամ պադիեզդս, երեխեք ջան, տենակ էլի, որ հող չունենք, մենք ապրում ենք երրորդ հարկում, դրա համար ստեղ ենք սարքել սենց մեր համար ույուտ տեղ ու բզբզում ենք մեր ծաղիկներով ու բաներով։ Всё, այսքան առայժմ։ Բարի երեկո ձեզ, ես նոր մտա Բարի երեկո, երեխեք ջան։ Էլի Պակետ ա եկել, բայց ես չեմ հիշում ինչ ա, ինչ չի։ Ու հիմա ինձ շատ հետաքրքիր է, թե պակետ ինչ եմ պատվիրել ու չեմ հիշում։ Քեզ էս ա։ Իրոք երեխեք ջան։ Մարդ պիտի շատ բան չպատվիրի, էլի, որ շատ բան ես պատվիրում, հետո մոռանում ես, ինչ ես պատվիրել։ Ինչին ա վերաբերում։ Կամերային ա, շուշեն ա եկել։ Էս ի՞նչն ա։ Լույսս ա եկել։ Արա, բայց այսքան շուտ եկեք, հա։ Դե դու տանեմ հետ տա։ Ուրա։ Հա։ Դե դու բռնի, ես միացումները տամ։ Բայց էս ի՞նչ ա, կյանք, էս սի բան ա։ Այ, մի րոպե, երեխեք ջան։ Հիմա տենակ ոնց ենք Էսի կամերասը։ Մտնում աստե, երևի Հա։ ճտիկով։ Լույսը պիտի ամրացնենք կամերայի վրա, որ ինքը ոնց թեքվի կամերան, լույսը իրա հետ թեքվի։ Ուրիշ տեղ չկա։ Անենց ունեինք առած, բայց բան չէր, լավը չէր։ Տենց չի, կյանք։ Բա ոնց։ Այստեղ չպիտի մտնի ինքը։ Հա, հետ է տա մտե։ Որտե՞։ Այստեղ։ Բաս, Երեխեք ջան։ Ինչ է։ Այս լույսը լանջտեմ։ Հիմա Նեսի սենց իրականաց տեղը։ Այ տենց։ Ստե բան չկար։ Չէ, որ կամերան ոնց թեքվի, ինքը հետը ֆռա։ Հələ։ Տեսնենք։ Այո։ Սկացի, դիմացար։ Նայ, ահա։ Նայ, դզեց։ Всё, երեխեք ջան։ Տեսեք։ Հա, ու մեկ էլ գինուս բացիչ։ Գինու բացիչ, այո, գինու բացիչ։ Որովհետև Սերոժս Ես գցեցի, ջարդել է։ կոտրեցի։ Հիմա կարծեմ թե նույնից եմ Հա, նույնից է, չէ, բայց էսի գիտես ինչն է ավել կյանք։ Ինչն է ավել։ Էսի, էս պրոբկեն իրա։ Ինչ չուներ են։ Չէ, այն մեկը չունեինք, այն մեկը որ առել էինք, այնի չուներ հետը։ Մեկ էլ մի քանի բաներ կար, ուզում էի եկալ էի Lidl-ից, Lidl-ից։ այն էլ բան էր, այդքան էլ սրտովս չելավ։ Խի։ Դրա համար չեկալ։ Կարևորը լույսս եկավ, երեխեք ջան։ Չնայած, հա, էլի, տված էր, մինչև ապրիլի 2-ը։ Ոնց որ վաղը 2-ն է։ Նայեք, հələ մի հատ իրա չխոլով, իրա ամեն ինչով, լե։ Չխոլն է եկել, բայց չխոլը պետք չի բոլոր դեպքերում։ Բոլոր դեպքերում դե մարդ ես, էլի, կյանք կարող է պետք գա։ Էսի բան, Էլեմենտները հետ նայեք։ էսի բասեր, էսի առանձին Էդի շուշի համար է, քրիս։ Հա, Շուշեկը պահելու համար է։ հա։ Բայց էսի չեմ անում։ Բայց մենք ունենք շուշեկը պահելու համար, Էս էլ կյանք։ կարող ուրիշ է։ Հələ միացրա տենանք էդի, դրա էֆեկտը ո՞րն է։ Ոչ, ձիգա բռնում։ Էսի սենց։ Լեն վերցրեց։ Էլ չես էլ էլեմենտները, սա, չէ։ Հələ բացեմ տենամ, ոնց է թե չէ։ Էս անգամ այստեղ։ Սա այստեղ, այս էլեմենտը։ Էսի բան, հա։ Հա, այս ուրիշ Էսի ձև է։ ջանգիր, էսի Հա։ սա գալիս է, էսի պրոբկա բացելու համար է, հա, էսի սենց Ոյ, կոպետ էլի, որս։ կոտատեմ։ Հա, նայ, սրա էլեմենտների տեղն էլ է հեշտ կյանք։ Ուй, Вообще-то Lidl-ը հետը գալիս է։ ամեն ինչ գալիս է հետը։ Դա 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 Սրա դա։ պլյուս մինուսով է։ Հա։ Ասեմ, սա նույն ձևի է։ Չէ, ես արդեն էլեմենտները դրեցի իր տեղը, ինքը աշխատում է։ Հələ պահի։ Ինչ նորմալ է։ Դե մի հատ գինի բացենք, որ այն է, ճարպի բռնում է։ Սա գինու բերանը որ բացում ես, հետո իրա պրոբկը դնում ես, որ իրանով լցես։ Հիա, սա էլ, սա ինչ է։ Հա, սա էլ որ վերջում փակես բերանը, որ գինին չցնդի, Ցնդի։ Չորակազարկի։ Էսի հա, որ սրանով գինի լցնենք, չէ՞։ Հա։ Այո, այո։ Okay, կյանք, ապրես։ Ես ինչ որ Ուրախությունով։ կոտրեցին, բերեցին, դրեցին տեղը, նենց որ Ապրես։ հետո չբողոքես, ասես, սա կոտրում ես։ Երեխեք։ Հիմա ավարտենք Կհանդիպենք մի քիչ անց։ մի քիչ ուշ։ Դու խնդա բգլիկներ բալուս ես։ Արա, ես էլ բգլիկ, հիմա քո համանը նայ ուրի մնայ։ Մազեր չես անել, էլի։ Չէ, չեմ ասել։ Yani uğramaz mı? Նա էլ Այ ոնց ա պորի։ Դու կարող ես դες քո ջահել եմ զանգել ես, ասում ես վախել եմ։ Երեխեք ջան, մատերից էի գնացել։ Մանիկյուրը փոխեցի։ Հետա աղբորս հանդիպեցի ճանապարհին, ասեց քուր արեցան նախաճաշ անելու։ Զանգեց Սերուժին, ասեց թափո վիճի։ Ես որ Բարի լույս աշխարհի ամենահամով հոտով հետևորդներին։ Սերոժը նկարելով մտավ, երեխեք ջան, ոնց որ շանշան էր, չհասցրինք, ոչ ասինք բարև ձեզ, ոչ ասինք ոնց եք։ Ինչ կա։ Մենք մեր նախաճաշը ավարտեցինք, հիմա Սերոժը մի հատ սուրճ խմի։ Առավոտը լիքը բան եմ արել, երեխեք ջան։ Ոտով նորից տարել եմ դպրոց, շունչս փչել է։ Հետո ոտով նորից կարելի ասել էս մեր տեղ, որտեղ որ ապրում ենք, էն ձերից գնացել եմ, էն ձերը, որ սարքեմ եղունգներս։ Հետո այնտեղից ոտով հենց պադիեզդից դուրս եկա, ախպերս ավտոյով կանգնեց, բախտս բերեց։ Ավտոյով հետ եմ եկել, դե հիմա նախաճաշեցինք, հիմա գնանք տուն մի հատ գործ կա այնտեղ անելու ու գնամ ատամնաբուժարան, որովհետև օր ու ժամ ունեմ, ատամս պիտի ռենտգեն անեմ, որտեղ ցավում է։ Ու այդպես, այսօր Ինչքան կալորիա ես ծախսել այսօր։ Ժամս մոռացել եմ կապեմ կյանքս։ Այդ միակ վատ բանն է։ Այ մամա ջան, նոր է ժամն, հա։ Այսօր ես գիտեմ արդեն մոտավորապես ժամ 2-ն է, որ առավոտը շուտ եմ հելել։ Լիքը բան եմ արել, ես գիտեմ արդեն ժամ 2-ն է մոտիկանում։ Տեսնենք օրը ոնց կընթանա։ Բայց մտնենք մի հատ բան էլի, մորոյ մոտ։ Կաղամբու բան առնենք, դու բորշ ես ուզում, Վիկան ոսպով ճաշ ա ուզում, նորոն սպաս։ Կոալիցիա հավաքի։ Վերջն է։ Մեր ընտանիքը վերջն է, երեխեք ջան։ Շատ վերջն է։ Մի չգիտեմ որը սարքեմ, որ բոլորով ուտեն։ Սերոժը սպաս չի ուտում, ասում է ինձ հայ մածունը մի քիչ ասրա։ Նորոն ոսպով ճաշ չի ուտում, բայց Վիկաս ուտում է սպաս ու ոսպով ճաշ։ Երևի թե սպաս անեմ, թող ուտեն, հետո նոր ոսպով ճաշ։ Դե տեսնենք ընթացքում։ Գործի եթալու ես կամ։ Հա։ Տեսնենք ընթացքը ոնց կընթանա։ Առայժմ այսքանը։ Դուրս եկանք, հիմա գնում ենք հարսիս խանութ, Հարսիս խանութ։ Հա, դե էսի հարսիկինս ա, միշտ էլ ասել եմ, էն մեկն էլ ախպորինս ա։ Հիմա եկանք հարսիս մոտից հաց վերցնենք, տանենք տուն, ու տեսնենք ինչ ենք անում։ Ձեր։ Այո։ Հենց նայեք, որ նկարելով մտնում եմ հարսիս ձենը։ Ոյ, աղջամ, մտամի նկարի։ Ես էլ լսեք, երեխեք։ Hola. Hamlet está esperándote ahí. ¿Qué dices? Ya, 10 minutillos más. En 10 minutos estoy en la tienda. Լսեք, երեխեք ջան, որ ասում ես հարցս կա, դե աղջի մի նկարի։ Se ha ido. Cuando ha hablado contigo se ha ido. Ոնց որ երեխեք ջան, Me ha pillado aquí en la plaza, digo, pues algo así. ոնց որ էս էլ հարսիս խանութն ա։ Ես եկա։ Նորից բարև ձեզ։ Նորից привет։ Վիկային հանեցին, որ եկա։ Ես արդեն թեքված խոպտված ես։ Չէ։ Ոյ։ Ռուսականից մոռացել չեմ սովորել։ Հալա, բաբին իմացա բարև ասա։ Հա, բալուս օպա ջան, բալուս, բալուս։ Բա որ ասում եք, գիտեր խաբում են, որ ասում են, որ այդ մազետ չես անել։ Գնանք։ Ուր ենք։ Ուշանում ենք, 15 ա պակաս։ Ատամնաբուժարան։ Հետանք տենանք։ Որ ատամս ա ու ինչ ա։ Այդ ատամիս հարցը լուծենք, քանի շատ չի խորացել։ Որովհետև երեխեք ջան, եթե ատամները սարքելու հարց ա գալի, ավելի լավ ա գնաս Հայաստան, տոմս առնես, ատամներ սարքես ու հետ գաս։ Ավելի էժան ա նստում վրեդ, քան թե որ ստեղ ատամ ես սարքում։ Բա։ Այո, ստեղ հերթի տակ ատամդ քաշում են։ Մի երկու օր հերթ կանգնելուց հետո։ Զրի։ Հայդի պոլիկլինիկայում։ Իսկ սարքելը, всё։ Զրի մենակ քաշում են։ Սենց ուր, սիրուն։ Բա նենց ուր էինք եթալու։ Եթե սենց ճիշտ չենք եթում։ Հենց որ մեկ Ես իմ գողական։ Իո, Այս պատեսով ասենց ներկում սիրուն կյանքս։ Բան են սիրուն է։ Հələ էլ չնա։ Երեկվանից ներկում են։ Հավալոն, կոնտրոն, մերկայսիա։ Ոայ, շատ սիրուն էր։ Թեմինի ակնոցները փաստորեն իր Համլետի խանութի կողքի ակնոցի խանութն է։ Ջանք հասկացանք, բայց բանը։ Հետո այդ ապրավ բանը, որ ինքը եկալ էր, էդի բանը թանկանոցը, պարզա։ Մեկի ապակիներն է թանկ։ Բայց որ կենտրոնացեք, անցնում եք, անցեք։ Մենք անցնում ենք, մենք չի անցնում։ Սպասի։ Ապակին կա, պետք է կմախքը փոխեն, ու այդ կմախքը փոխելու գինը դուրս չեկավ, ես էլ ասացի չեմ ուզում։ Բայց դե ակնոցներն են էլի թանկ։ Հասկացա։ Դա էլ ատամների պես մի պատմություն է։ Հա։ Հիշում ես մենք Վիկային, որ Հայաստանից առանք, ինչքան էժան առանք սեր։ Ակնոցները։ Հա։ Դες թե սարքում են պատմություն, գինն էլ վրան կպցնում են։ Չերեխեք ջան, Եվրոպան իր համ լավ կողմերն ունի, համ վատ կողմերը։ Ոնց որ բոլոր տեղերում։ Ճամփես դե փակ է։ Հա։ Հա, ուրեմն էս կայի մասին էր խոսում այդ կնիկը։ Ինչ էր խոսում։ Ասեց կային կորտար եղած էր, ասեց վոլտա եմ տվել։ Աղացը փակ էր։ Նես այս ավտոյը չէ, դիմացը։ Որտեվ հետևը այդ ինվալիդի տեղն է, որ պետք է իջնե։ Կամ ես մտնեմ։ Ես չգամ հետո։ Արի ուզում ես։ Ավել լավ, համ էլ կնկարես։ Ռենտգեն անել ես։ Բարուսես։ Չէ, կյան, մորքուրս ա, հանել ա։ Առ։ Ես էլ լուսամուտից գլուխս կնկարես էլի մի հատ կյանք։ Արել ես։ Աշքիս մի անգամ, թե երկու անգամ։ Այստեղ ա, այ այստեղ, էշանը շախշան ոնց որ բան եղած է մոտ։ Գլխիդ մտցել ես կառոս է։ Արա, հա, արա։ Ինչի քեր ջան, կարուսելը պրծավ գլխիդ։ Դզեց։ Դզեց կարուսելը։ Հա, ես Դու բժշկից չես վախենում, չէ՞։ Չէ։ Դրա համար մենակ իմ աղջկա մոտ եմ։ Դե ա։ Հա։ Դու փաստորեն 10-ից ես գալու կյանք առավոտը։ Թե ոչ թե ես 10-ից։ Թե միշտ 10-ից ես գնա։ Էդի նորմալ աշխատանքային ժամը 10-ին է սկսել, 9-ին, 10-ին։ 10-ից 2-ն։ Հետո սպասեմ, որ Ահա։ Մի բան, մի Չէ, բացած, հա։ Չէ։ Եթե Հա։ Անտիբիոտիկը տանք չանցնի, Էլ անք հաջող ջան։ Գնացինք հաջող Լիվ ջան։ Երեխեք ջան, ախպորս աղջիկը նայեց, ասեց, որ ատամները նորմալ է, մենակ կարող է մի քիչ բորբոքված լինի, էդի հիմա Ես էլ քեզ ասեցի, ընկեր ջան։ Ասել անտիբիոտիկը հայերեն է, անտիբիոտիկ։ Ոնց հասկացամ, հա։ Հիմա ասեց, որ անտիբիոտիկի ռեցեպտը կուղարկեմ, կխմես։ Ինչի վրա կանգ առանք։ Հա, ասեց, եթե անտիբիոտիկը խմես, անցնի այդ բորբոքվածությունը, ուրեմն ավելի հետաքրքիր։ Եթե չէ, ասեց, ուրեմն հետո մի բան կանենք։ Բայց հիմա ոնց նայեց ռենտգենը, ցույց է տալի, ատամս նորմալ է։ Մենակ սեղան ատամս է մի քիչ բան եղած, կոտրված, էդ էլ ասեց հələ որ պետք չի ուշի բան։ Բայց ասեց, եթե ներվիս մոտիկ լինի, պետք է գնամ արդեն հիվանդանոցում, որ բժիշկը քաշի։ Որտեւ եթե ներվին մոտիկ է լինում, իրանք չեն անում ստեղ, որտեւ հետո կարող է, ասում է, Բարդություններ առաջանա։ ապրես։ Մենք գնացինք մեր գործերով, չէ՞։ Այո, կյանք։ Всё։ Հենց որ երեխեք ջան, ատամներս նորմալ է։ Չէ, անեմ ակնոցները։ Արա չկա։ Մարդու չկա, չէ՞։ Չէ։ Այս արանքն էլ ասենում։ Որ արանքը։ Այս շենքը, երեխեք ջան, որ նկարվում է հիմա, մեր գյուղի ծերանոցն է։ Այդտեղ են բերում տատիներին ու պապիներին թողում։ Հիմնականում միայնակ է դրա համար։ Միայնակ չէ, կյանք։ Իրանց երեխեքի պարապ չեն լինում, աշխատում են, չեն կարող պահել, դրա համար իրանք են պահում, բերում են ստեղ։ Չեն պահում։ Ժամանակ չեն ունենում, հեռու են ապրում։ Որոշ դեպքերում Ամերիկայում էլ կա տենց։ Հա։ Ֆրանսիա, Գերմանիա չեմ անում, բայց այդտեղ տենց է էլի։ Իրիկունները բերում են, քնում են տունը, առավոտ գալիս են, տանում են։ Կամերան կտրեց։ Տատիկ պապիկներ էլ կան, որ բառից բուն իմաստով միայնակ են։ Հա, էդի հա, տենց էլ կան։ Արևը ելավ։ Բայց դա սեփականություն է, դա բիզնես է։ Սեփական տարածք է։ Նաև պետության հետ են աշխատում, բայց հիմնականում սեփականատերը այդ իրա բիզնեսն է։ Ամեն առիթին որ հավաքվում ենք, երեխեք ջան, վերջում ախպերս տենց անում։ Արա դե եկեք մեր համար մի հատ ծերանոց ակեք, որ մենակ մենք ըլենք։ Որ մենակ մենք ըլենք, դե ասում եմ, որ մեզի մեր թոշակը տանք, մեզի պահեն։ Ուզում ա լավ եղանակ լինի, բայց եղանակի տեսությունը ասել ա, որ Էս երկու օր էլի անձրև ա։ Այդքան անձրևներից հետո լա իսպանացիք բողոքում էին, ասում են, ինչ անձրև ա եկել։ Եա։ Բանը, դաշտերը մնացին չոր ցամաք։ Այ աման Աստված ջան, դաշտերն այնքան ջուր կա, ջուրը չի քաշում հողը, ասում ա դաշտեր մնացին։ Նոր Համլետի մոտ կանգնած խոսում։ Դե, են։ Սենց ոտով սենց բան արեց, քերձեց հողը, ասում է, նայ չորացել է։ Նայ։ Պիտի էսի թաստած լիներ, որ իմանայինք, որ լավ ջրվել է։ Ասիր խիլ արգար ջան, գնայիր անձրևի հաջորդ օրը ոտը տաներ թաստած լիներ։ Էս երկու օրը արևը ճռցրեցի։ Ասի որ բանը գետինը այնքան չոր էր, այնքան չոր էր, որ միանգամից ջուրը քաշ է տարել է։ Սա բողոքում եք էլի սաղ կյանքներդ։ Դե մարդ կա բողոքում է, շահում է, մարդ կա բողոքում է, տուժում է։ Սպորտսմեն տղա։ Դե արի մեզ անկյունի վրա սենց անցի դրան։ Սաղ կանաչ, սաղ։ Մի հատ էլ Քան էր առաջ ավելի բան էր, փարթամ էր անձրևից Հա։ առաջ։ Որտեւ էս երկու օրը նենց շոկ արեց, կյանք ջան, էլի վրաս չորացրեց։ Ջան, մենք եկանք մեր խանութը, որտեղ Տնտեսական մեծ խանութը։ Մեծ չէ, 99 եվրո։ Hola. Hola. Հա? Ես ես ուզում եմ դարձամ։ Գլուխը հակոբ չի լինի։ Է։ Էմիլիս տանը մնա վաղը։ Համալը նայես լավն է։ Առնես դնես ընդ հյուրանոցը։ Լավ էլ հյուրանա։ 170 եվրո։ Թե էսի մենակ բանն է։ Հա, լավ է, չէ, մենակ էդի սինտան էր։ Չէ, օփշին է։ Լավն է։ Այսինց։ 26 con 25. Lo mismo, ¿no? Sí, si lo que haces es un latte, no te haces descuento directo. ¿Con tarjeta? Por lo menos, sí, por favor. Всё, երեխեք ջան, էս մի խանութից պրծանք։ Հիմա գնանք մյուս խանութը, տենանք այնտեղից ինչ ենք վերցնում ու գնանք։ Տարբեր չափսերի, տարբեր ձևերի ու տարբեր գների։ Մի հատ էլ եկալացեմ այս යաշիկից։ Լավն է կյանք։ Հա, ինչ որակը ոնց որ լավն է։ Օգտագործեմ գնանք։ Հա, դե օգտագործի, մեկը պիտի էլի գանք։ Ահա։ Շարժվեցինք։ Հիմա Ա կետից գնում ենք Բ կետ, երեխեք ջան։ Գնանք մյուս խանութ։ Հոպաշ։ Ու Հիմա գն։ գիտեք ուր գնանք։ Ուր։ Արեք գնանք ռեզինից կոնֆետների պահեստ։ Հա։ Հայաստան ոնց էին ասում։ Ժելե։ Ժելե, ժելատին, շատ եմ, դա ռուսերենն է, էլի։ Գնում ենք գտնենք ու դուք կտենաք La տեսականի, sostenibilidad de una de las sociedades ինչ տեսականիներ կա, ինչեր կա, մի խոսքով հիմա անջատեմ, այնտեղ Ինքը պահեստ է, ստանում է ֆաբրիկայից, գործարանից։ Որ բաժանի խանութների։ Բաժանում է խանութների։ Всё, գնացինք։ Որտեղից որ առնելու ենք ժելեները։ Ժելեներ, ուդողիկներ։ Մի խոսքով, զգույշ հեռախոսը, կյանք։ Hola, buenas. Hola. ¿Cómo estamos? Compañía. Y ya está compañía. Bien, bien, estamos bien, gracias a Dios. Te doy la básica. Sí, yo que sé, hacer La básica. Հələ նայեք երեխեք ջան։ Celofán, sí, llevo menos unidades, pero cara. Sí, yo una básica, no sé, una... Ստեղ չուպաչուպսներ, ստեղ կոնֆետներ։ Սրանից մի հատ վերցնել, որ գալիս են չայ խմելու, շուշուտ կոնֆետ են ուզում։ Հա, եկալ, բայց ինձ այն անգամ բան է, պրոստը կարելի է բան վետալ, ինձ Ինչ։ Շուշուտ կոնֆետ առանց պեսոկի։ Հա, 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 հա։ Ես այն անգամ ինձ ասեց այդ բան, թե լավ է, բերեց, ուտելու չէր։ Էսի սովորականն է։ Հա, պիսոկով նայդի մի խոսքով։ Ավրել։ Սա Այ էս էլ ա լավը կյանք։ Այս էլ ա համով շատ, էս էլ վերցնեմ տան համար։ Այնպես, սա եկել։ Երեխեք ջան, մի բան էլ ասեմ, որ մտնում ես էս խանութ, հանցագործություն ես անում, որովհետև ինչ տենում ես, ուզում ես տանես։ Ուզում ես տանես։ Անե։ Բայց էսի մեր Տուր։ խանութների խանութն է, դրա համար ասես թողում են, մենք հազար եկալ ենք, էս ամեն մարդ չի կարող ինձ մտնել։ Եկալի Всё, դե դի տուր, լավ։ Առանց էս պեսոկի եմ նայում։ Հասկացա՞ր ինձ։ ¿Qué dices, Julia? Pues nada, volviendo otra vez a la casa, que empezamos ya. ¿Dónde estás ahora? Estamos por el mismo pasillo, donde estábamos antes. Նայեք երեխեք։ Enfrente de donde estabas hasta el principio. Ինչ ասես կա։ En la paralela, ¿no? Sí, en una paralela. Մենք էս ատամներից չունեինք։ Սեր։ Մեր ատամները պրծել էր, կյանք։ Էս սրանք, պրոթեզները։ Էս իսկական դեկորը տալիս երեխեքի տեղն է։ Բայց այն լուսավորը չունի, չէ, նման դրա։ Ինչ տան են սաղ։ Привет! Ո՞նց ես։ Հə? Հələ դրան նայող չի։ Գարաժի դուռը չափացած։ Հələ արի տանք տնանք մադրինան քեզ ինչ ա բերե։ Ինչ ա։ Հələ բացի։ Հələ բացի տենա։ Հələ բացի պրճկված, ես տեսա ուժգս գնաց։ Հեսա մամային օգնես։ Հա? Հələ գցի վրեդ։ Դե ասա հաջող պատրինո նկարում է։ Լսա այդ մոզեց անում, նայ։ Հա, չէ, չեմ տենում։ Դե պաչի կարա քավորին։ Բա բռնի։ Բախար, բախար, բախար։ Հաջող գնա ծառա ոտերը։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Ամենահամով հոտով հետևորդներին։ Մենք արդեն ահագին ժամանակ ա տանն ենք։ Հա։ Արդեն ճաշել ենք, մեր դիետան պահպանում ենք, ամենակարևորը, շատ է որ վիդեոների մեջ ասում ենք կորճի դիետան։ Չէ, բայց պահում ենք երեխեք Պահում ենք, ջան։ սպորտով էլ զբաղվում ենք։ Դե անընդհատ տենց բաներ խո չենք նկարի ցույց տալ։ Հա, չենք Թե ուզում այդքան հոգնածնենք վերջում, արդեն Ռեզուլտատուն ընթացքում կտեսնեք, Հա։ էլի։ Տեսնում եք, նիհարում ենք, քաշ ենք կորցնում եւ այլն եւ այլն, բայց ուզում եմ ասեմ, Երեկոները պարտադիր քայլում ենք, համարյա կարելի ասել 4 կիլոմետր։ Հիմա հələ որ սկսել ենք 4-ից, բայց ընթացքում ավելի ենք շատացնելու, որովհետև պետք է։ Ու շատ լավ է, երեխեք։ Երեկոյան որ քայլում ենք, արդեն նորմալ գալիս ենք, թեյ ենք խմում։ Ես աշխատում եմ պեսոկ չօգտագործեմ, աղը չօգտագործեմ, հացը եւ յուղայնությունը։ Մնացածն էլ որ հիմա խորոված ա բանա, դե դա էլ ա պետք։ Էդ էլ աշխատում ենք որ ուտենք, ուրեմն մյուս օրը նենց անենք, որ դա տեղը դուրս գա։ Լրացնենք, երեխեք ջան։ Հա, բայց դե խորովածն էլ նենց է, երեխեք ջան, կրակի վրա անում ենք, սաղ յուղը թափվում է, մնում է միսը, դե այդ միսն էլ ա պետք է, նենց չի որ ընդհանրապես հրաժարվում ենք, չէ։ Մնում են դե ալկոհոլը, դե ալկոհոլը դե մի քանի բաժակ հանում ենք ու պրծ, էլի, Գինի։ նենց չի որ կամ գինի ա, կամ օղի ա, տենց չի որ շատ ա ձգում ալկոհոլը, չէ։ Մենք որ հաց ենք ուտում, ոնց որ մեր հայկական Համեն գինին էլ օգտակար է, երեխեք Գինին, ջան։ հա, իսպանացիք օգտագործում են։ Հայաստանում էլ են Դե քիչ, օգտագործում։ չափի մեջ, ոչ թե Հա, չենք ասում նստենք շիշը շշերը դատարկենք ու դատարկես։ ասենք բան, օգտակար է։ Չէ, երեխեք ջան, չէ, դու չգրեք, ասեք, բայց շշերը պետք չի դատարկել, չէ, չենք դատարկում։ Չէ, դե Նենց պրոստը, հա, տեղ կա, որ մի քանի հատ դրած է, բայց խո մի քանի Հա, հատ չենք ամեն խմում։ ինչի չափը գիտենք, ամեն ինչին է գիտենք ինչն ա լավ, ինչքանն ա լավ։ Աշխատում ենք, Հա։ որ ամեն ինչ կոպիկ ու լավ լինի։ Ու երեխեք ջան, Հնարավորինս չափով։ Երկու հարցի էլ պատասխանեմ, շատ-շատ եք գրում։ Երևի այս անգամ հետ անունը չեմ հիշում, ով էր այդ հարցը տվել, երևի ինքը նոր ա միացել։ Գրել էին, որ երկու հատ եղբայր ունես, բայց միշտ մեկին ես նկարում։ Երեխեք ջան, իմ մի եղբայր, մեծ եղբայրս ապրում ա Բարսելոնային մոտ։ Բարսելոնայի տարածքի մեջ, հա։ Ինքը մեզանից հեռու է։ Մոտորապես 500 կիլոմետր։ Հա, Ոչ ավելի, որ այդքան, 500 կիլոմետր կա։ Այդքան հեռու է մեզանից ապրում։ Ինքը չի սիրում այդքան նկարվել։ Դուք իր աղջկան տեսել եք, ինքը ատամնաբույժն է, հա, այս վիդեոյի մեջ էլ կա աղբորս աղջիկը, աղբորս թոռին էլ եք տեսել, եթե պետք է վիդեոները հետ, վիդեոները որ նայեք, կտեսնեք։ Աղբորս մեծ աղջիկը ատամնաբույժն է։ Այստեղ ապրում, միջնեկ աղջիկը հեռու է մեզանից էլի մի 100 քանի կիլոմետր։ Ինքը փաստաբան է, իրավաբան է։ Ամեն օր զբաղված է։ Հա, նենց որ երեխեք ջան, ամեն ինչ նորմալ է։ Ունեմ երկու հատ աղբեր։ Փառք Աստծո։ Հա, քույր չունեմ։ Էդ էլ իմ կողմից է լավ։ Էդ էլ Սերոժի բախտն ա բերել, որ բաջանաղ չունի, պտենց։ Պտենց։ Նենց որ ամեն ինչ նորմալ է, ամեն ինչ լավ է։ Հա։ Ինքը դաժե մեր հետ չի, ֆոտո էլ չի լինում։ Ֆոտոնկարներ էլ չունենք, քիչ ունենք, շատ քիչ ունենք։ Հա։ Վիդեոներն էլ ընտանեկան վիդեոներ ունենք, որ ինքը չի սիրում։ Դե բոլոր դեպքերում։ Այտենց, հիմա այտենց։ Ամեն մեկ իր կարծիքն ունի, նենց որ իրավունք չունենք բռնանալու, երեխեք ջան։ Այո։ Հետո էլ բա որ աղբերս մեզի դատի, դա ինչ անենք։ Լավ է, սա չի գործա։ Չէ, կատակա լրիվ Իա, բա չէ, մնացել է ժողովուրդը լուրջ ընդունել։ Հիմա մարդ ես, մեկ է տեսա, մեծ աշխարհ փոքր մարդիկ։ Հա, նենց որ երեխեք ջան, չէ, ամեն ինչ նորմալ է, աղբերս ընդեղ է, փոքր աղբերս իմ կողքն է, պապայիս հետ է, դրա համար մեր ամբողջ առիթներին տենում եք փոքր աղբորս։ Լեննականցի մի ընտանիք ունենք, որ արդեն դարձել է, գրել եմ, չնայած պատասխանել եմ ձեր հարցին, դարձել է մեզ հարազատ, մեր հետ, մեր բոլոր առիթներին կարելի ասել իրանք էլ են ներկա լինում, այտենց երեխեք ջան։ Մոտակա ժամանակներում պիտի այցելենք իրանց, ոնց են ասում, ամառանոցը, նենց որ նկարահանեմ, ցույց կտամ։ Դե պիտի գնայինք, անդադ հետաձգվում է։ Մենք ենք պարապ լինում, հետո պարապ չենք լինում, զբաղված ենք լինում, հետո անձրևներ եւ այլն եւ այլն, հիմա թողել ենք Զատիկից հետո։ Նենց որ այսօր այսքանը, այսպիսի նորություններով, այսպիսի տեղեկություններով, տեղեկություն, Հա։ ճիշտ եմ ասում։ Հա, հա, հա։ Տեղեկություններով, այսքանով ավարտենք մեր այսօրվա վլոգը, ճիշտ է, մի քիչ խառը վշտիկ բաներ կան Մի մեջը, երկու բայց օրվա վլոգ է։ Հա, Հա։ բայց դե։ Բայց դե ոչ, երեխեք ջան, ներող եղեք։ Վաղը, որովհետև էլի առիթ ունենք։ Հա։ Որ վաղը արդեն Հա, լավ։ նոր վլոգ, Հիշեցի։ հիշեցիր կամ։ Դե Վաղը նոր վլոգ։ Հյուրընկալվում ենք։ Վաղը նոր վլոգ, նոր օր։ Մի մոռացեք, երեխեք ջան, գրանցվեք, մի մոռացեք գրեք մեկնաբանություններ, մի մոռացեք լայքեք։ Մի խոսքով, Այո։ շնորհակալ ենք Ամեն ինչի համար։ Դիտումների, լավ խոսքերի, ամեն, ամեն, ամեն մի ստից բանը, որ գրում եք, ամեն մի նենց չնչին բառը, որ Այն գրում մի եք, սիրտիկն էլ, որ հա, տալիս եք, որ դե։ տալիս եք, մենք դրանից շատ ուրախանում ենք ու դրա համար շատ շնորհակալ ենք ձեզ։ Իմ համով, հոտով հետևորդներ ջան։ Այսպես։ Լավ մնացեք, մնացեք ամենակարևորը խաղաղությամբ, Խաղաղությամբ։ բարին բոլորիս հետ, երեխեք ջան։ Ամեն։ Adios։ Բարի գիշեր կամ ցտեսություն։